սիրելիներս, այսօր որոշել եմ պատրաստել և ձեզ ներկայացնել թխվածք ոզնի։ Այս թխվածքին այլ կերպ անվանում են նաև Անժելիկա։ Ինչ է մեզ անհրաժեշտ նախ և առաջ խմորը պատրաստելու համար։ Ձու, հալած յուղ, մածուն կամ թթվասեր, շաքարավազ և ալյուր։ Իսկ կրեմի համար մեզ անհրաժեշտ է կարակ, խտացրած կաթ և վանիլին։ Անցնենք գործին, կոտրում ենք ձվերը և հարում հարիչով։ Հոպե հարելուց հետո ավելացնում ենք շաքարավազ աստիճանաբար և շարունակում ենք նորից հարել։ Հաջորդաբար ավելացնում ենք մյուս բաղադրիչները, մածունը, այնուհետև հալած կարակը։ Ալյուրին ավելացնում ենք փխրեցուցիչը, մաղում անպայման, և ավելացնում մեր մասան խմորի, և այս ամբողջ մասան խառնում ենք փայտե գդալով։ Ահա, ստացանք այսպիսի խմոր։ Այս խմորը բաժանում ենք երկու հավասար մասի, մի մասին ավելացնում ենք կակաո։ Ահա, երկու թեյի գդալ կակաո ենք ավելացնում, թխելու ենք երկու շերտով, սպիտակ և կակաոյով խառնած։ Վերցնում ենք համապատասխան ամանը, լցնում ենք խմորը և ջեռոցը նախորոք 15 րոպե առաջ միացնում ենք 180-ից 190 աստիճանի տակ, թխվելու է 30-ից 35 րոպեյում։ Խմորներն արդեն պատրաստ են, մինչ նրանք կսարչեն, մենք պատրաստենք կրեմը։ Վերցնում ենք կարակը, այն պետք է լինի շատ փափուկ, որպեսզի հարի։ Քիչ-քիչ ավելացնում ենք խտացրած կաթը և շարունակում հարել։ Ավելացնում ենք վանիլինը, մի փոքր էլ հարում և արդեն կրեմը պատրաստ է։ Հիմա վերցնում ենք մի հարմար բաժակ, չափը դուք ընտրեք և սկսելու ենք կտրել։ Եթե ֆորմա ունեք համապատասխան կտրող, կարող եք այն օգտագործել։ Ահա, խմորի մնացած մասն էլ պշրում ենք, պշրանքի ենք վերածում։ Այժմ վերցնում ենք կտորները մեջտեղից, երկու կես ենք անում և կսում ենք կրեմը։
Այնուհետև թաթախում ենք փշուրների մեջ։ Եվ այսպես, սիրելիներս, մեր ոզնիներն արդեն պատրաստ են և ձեզ են սպասում համտեսելու։ Կարող եք պատրաստել, ոչ մի դժվարություն իրենից չներկայացրեց այս բաղադրատոմսը, անպայման պատրաստեք և վայելեք։ Այսօրվա համար այսքանը, մինչ նոր համեղ տեսահոլովակ։